Esor va mer himnakanum niste nvirvatsa kshrer inchpes bolor gitek artsakuma ter unetse himnakanum Qarabaghyan hatvatsi sahmanneri vra sksas Talishits miche Boradis bolor bolor ugutyunerov sksvela retakotsuma rmbakotsuma bolor tesaki tekhnikaner ashghatelen bolor tesaki zinat tesaknern ashghatelen ընդդուք միջև ինքնաթիռներ վերտարյուտներով ռմբակոծությունը տեղի ունեցել։ Հիմի դրամար արդեն ունենք զոհերի քանակը պարզ չի, շատ բաներ ճշգրտ պարզ չեն, որոր տեղեկություններ, ասենք ինչ տեղեկություններ, որ մենք ունենք, ունենք արդեն մեր ընկերների կողմից, ովքեր որ ծառայության մեջ են, ովքեր որ խոսում են, մեզ տեղեկացնում են, ինչ է կատարում։ Հիմի մեր հավաքի նպատակն է նա, որ մենք կարողանանք պատրաստական լինենք ու պատրաստ լինենք ամեն մի իրադրության փոփոխության, որպեսզի մենք կարողանանք արդեն համաձայնեցնելով նաև պաշտպանության նախարարության հետ մեր անելիքները մենք շարժում ենք որ ուղղությամբ, որ մեզ հատկացվեց ուղղություն, որտեղ որ մենք կարող ենք խնդիր կատարել, մենք պետք է արդեն պատրաստ լինենք դրա համար։ Առաջինը հանգատրվել բոլոր տեղերում մեր շրջաներում, բոլոր տեղերը համար առաջին տվածա, բոլոր տղաները նստած տեղում սպասում են, ու հիմի մենք ինչ որոշում որ կայացնում ենք, տղերքին պետք է փոխանցենք մեր որոշումը, պատրաստ լինենք, որպեսզի կարողանանք մնացած խնդիրները կատարել։ Պաշտպանության նախարարի հետ կապը կա, իրենք ընդ խորհրդակցություն են անցկացնում, տեղյակ ենք պահել, որ մենք պատրաստ ենք, իրանք պետք է մեր հետ կապնվեն ու արդեն մենք մեր հետագա խնդիրները արդեն իրենց հետ պետք է բանանենք, կարողանանք համաձայնեցնենք։ Ոչ թե պետք է ես բանը տարերային լինի, ոնց որ 90 թվականերին, երբ որ մի սահմանամերձ հատվածում մի թեթևակի քշդժություն էր լինում, բոլոր ջոկատները շարժվում էին այնտեղ։ Այստեղ ավելի լուրջ խնդիրներ կա, ավելի երկրի բոլոր սահմանները հիմի պետք է հավասարապես պաշտպանվի, ոչ թե մենակ Ղարաբաղի, այլ Հայաստանի ամբողջ սահմանները և Ղարաբաղի ամբողջ սահմանների վրա պետք է ուշադրություն դարձվի, որտեղ հիմի 88-90 թվականները չեն, կարող են կես ժամում կատարվել են ձևի փոփոխություններ, որ անդառնալի փոփոխություններ կարող են կատարվել։ Դրա համար հիմի պետք է մենք այնպես անենք, որ նաև իրանց հետ հանդիպման ժամանակ մեր առաջարկություններն էլ մենք պետք է նախարարությունն ասենք, մեր մտահոգությունները, մեր առաջարկությունները պետք է արվի, որ ամբողջ Հայաստանի սահմանների համար պետ մտածել ու ինչ-որ քայլեր ձեռնարկել։ Հիմի մենք պատրաստել ենք հայտարարություն, թող Գևորգը մի հատ հայտարարությունը կարդա։ Ազատամարտիկների Դաշինքի վարչությունը քննարկելով վերջին ժամերին հակամարտության գոտու ամբողջ երկանքով սկսված անախադեպ մարտական գործողությունների սկսման փաստը հայտարարում է, որ պատրաստ է մոբիլիզացնելու իր ունեցած մարդկային ռեսուրսները այս դժվարին պահին մեր հայրենիքի սահմանները ճշտամու ոտնձգությունից պաշտպանելու և մեր զինվորի կողքին լինելու համար։ Մենք հայտարարում ենք, որ մեր գործողությունները չեն լինելու հախորն և անկազմակերպ, այլ կատարվելու են ՀՀ պաշտպանության նախարարության հետ համաձայնեցված։ Մեկ անգամ ևս հավաստիացնում ենք մեր պատրաստականության մասին մեր ներուժը արդյունավետ օգտագործելու համար։ Ուրեմն ստեղ հիմնականում ինչն է, որ ներկայացված հայտարարության տեքստի մեջ մենք նշել ենք, որովհետև մենք ունեցել ենք նախադեպ, քիչ առաջ գեներալն ասաց, որ երբ որ ջոկատների ժամանակ միտեղ որևէ խնդիր ելնում, տարայնորեն ամբողջությամբ շարժում են նոյեմբերյան, կամ ասենք Գորիս, կամ ասենք Ղարաբաղ որևէ հատված, հիմա ուրիշ խնդիր կա, ու մենք այսօր փառք ասում, թե որպես նախկին զինվորականներ, թե մարդիկ, ովքեր ջոկատներ որպես հրամանատարներ տարբեր մարտական գործողություններ մասնակցել, ու նաև փառք ասում, Դաշինքը իր առաջ երբեք խնդիր չի դերել, որովհետև նկարվելու կամ, չգիտեմ, իրեն ցույց տալու, իրականում մենք մեր առաքելություն գիտակցելով, առավոտ հենց դեպքի այն, որ մենք օպերատիվ ժամը արդեն 10:30-ին հավաքվել ենք հրամանատարների մեծ մասն արդեն ստեղ, դա վկայությունն էր, որ մենք ու նաև առաջի խնդիրը, որ դրեցինք բոլոր ջոկատներին առաջի պատրաստականությամբ հրամանատրվեց, ու շատ օպերատիվ, երբ որ արդեն շրջաններից և տեղի մեր ջոկատներից Երևան քաղաքի
հրվասով ասում են ըստ իրենց քանակի ովքեր են պատրաստ, ինչքան են պատրաստ, ինչ խնդիրներ կան, ու շատ կազմակերպած է ավելի քան մինչև հիմա մեր ունեցած բոլոր դեպքերում։ Սա վկայություն է, որ արդեն կար ինֆորմացիայի մեծ բազա, արդեն ժողովուրդն ինֆորմացված էր, հիմնականում կայքերով բանով, լրիվ արդեն գիտեին ինչա կատարում Ղարաբաղում։ Ու նաև ասեմ, որ մենք շատ ողջունել ենք, միակ բանն, որ նաև այսօր մենք այս հայտարարությամբ ուզում ենք ասենք, որ իշխանություններն էլ գիտեն Դաշինքի տեղն էլ գիտեն, մեր կառուցված կառույցի մեջ եղած ջոկատների բազան ու հնարավորություններն էլ գիտեն, մենք մեր բազաներով ամեն ինչով որևէ բան ոչ ոդի տակ ենք ընկնելու, ոչ ինքնուրույն գործողություններ ենք անելու, մենք հայտարարենք, որ մենք պատրաստ ենք, մեր բանակը փառք ասում է, մենք բանակի մեջ մեր սպայական կազմի անդամներն են, մեր ծառայ ժամանակվա մեր սպայական կազմի մեծամասն մեր ընկերներն են, իրենց միջոցով ինֆորմացիա ունենք, բայց ասում եմ, մենք ինքնուրույն գործողություններ ես կարաչակել, որ չանենք, որտեղ ուտենց էլ կա, մենք չենք երանում, սպասելու ենք նախարարության, պաշտպանության նախարարի գլխավորության, այդ իշխանություններն պաշտպանության նախարարության, իրանք մեզ անհրաժեշտության դեպքում կզգան, որ մենք որևէ գործողության մեջ անհրաժեշտություն կա, որ մենք մասնակցենք, մենք պատրաստ կլինենք։ Փարկասում մենք գիտենք ըստ Հայաստանի տարածքի տարբեր ջոկատներ տեղակայման վայրերի, մենք գիտենք, որ ջոկատն ինչ օպերատիվությամբ որ տարածք կարա ասնի, ու մենք այդ ձևեր խնդիրներ կդնենք։ Մենք որ ինձ թվում է հայտարարության տեքստն իր կարճ բովանդակությամբ ամեն ինչ ասում է, ու նաև մենք իդեմս լրատվության միջոցով նաև ևս հնարավորություն ունենք տեղեկացնելու, նաև մեր զինվորներին քաջալերելու, որ իրենք իմանան մենք իրենց կողքին ենք, ոչ թե բարերով, այլ իրականում մենք կանգնած ենք մեր փորձով, թեկուզ կարող է տարիքով մի քիչ արդեն մեծ ենք, բայց եթե ոչ մի բան չի խանգարում, հակառակ զովելու առումով մեր զովելն ավելի քիչ վտանգա վնասա մեր ինքը արդեն մեր տղեկի, դրա համար մենք մեր զինվորի կողքին դրելու ենք, բայց ասում եմ, ցանկալի կլինի համագործակցելով պաշտպանության նախարարության հետ։